Գործակա, բայց աշխատանքի վայր հասնելու միջոցը ոչ։ Հայանիստ գյուղի մի քանի բնակիչ կառավարության դիմաց հավաքվել, պահանջում են վերականգնել 35 համարի ավտոբուսի ելումուտը գյուղ։ Երկու ամիս է կապված էս վիրուսների հետ, երթուղին հանել են գծից, սպասարկվում է միայն Արգավանդ։ Արգավանդից են կող, մյուս գյուղերը արդեն վիրուսակիրներ են, այնտեղ չի կարելի սպասարկել։ Ասում են ստիպված կանգնում են ճանապարհին, անծանոթ մեքենաներ են կանգնեցնում, որ կարողանան քաղաք հասնել, աշխատել։ Կարողանում են գնալ, չեն կարողանում գնալ, որ օրն է չեն գնում, այդ օրը մեր երեխեն սոված է, չեն կարա մեր երեխուն հաց ու ջուր անենք։ Ասում են շատ մարդկանց չեն հավաքել բերել, քանի որ համաճարակ է, բայց խնդիրը չլուծելու դեպքում կգան բոլորը։ Բնակիչների խոսքով նույն խնդրի առաջ 6-ից 7 գյուղ է կանգնած։ Դիմել են և մարզպետարան, և գյուղապետարան, բայց հարցը լուծում չի ստացել, ասել են, իրենց լիազորությունների սահմաններից դուրս է։ Մենք նամակներ ենք վերել, որ մեր երթուղու հարցով մեզ արձագանքի վարչապետը, կառավարությունը, ով որ այս հարցը պետք է լուծի։ Նաև որպես հավելում ջրի հարցն են բարձրացնում, ասում են ջուրը լավը չէ։ Իմ երեխան 9 տարեկան ունի ստամոքսի էրոզիա, աղիքային ինֆեկցիայով ջրից, ի դեպ, հայանիստի ջրից է թունավորվել։ Իրենց խոսքով բավարար պատասխան չեն ստացել նաև Վեոլիա ջրից։ Հիմա եկել են երկու հարցի լուծումն են պահանջում, ասում են, եթե հիմա էլ արձագանք չլինի, Արգավանդի խաչմերուկը կփակեն։ Մուշեղ Իսախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։